Ձերունիներ, Բուրչամուդի նեղտաղեր, արհեստավորներ, փոքր խանութներ, Սանջակի Քախտագայան եւ նման լուսանգարներ ցուցադրված էին ֆրանսական մշակութային կենտրոնի մեջ կազմակերպված ցուցահանդեսին, որ ներկայացված էր լուսանգարիչ Արիան Դոլա կամպանիի Բրիսմագով։ Ցուցահանդեսին պատմական խոսք արձանեց Ֆրանսիայի տեսփանադան մշակութային բաժնի պատասխանատուն, որ շնորհավորեց արվեստագետը եւ նշեց, թե այս նախաձեռնությունը արիթմնելի Փանահայության նկատմամբ Ֆրանսիայի տեսփանադան զորակցությունն ու հետաքրքրությունը հայտնելու։ Աննա եւ անդրադարձավ հայ ֆրանսական բարեկամության եւ անոր արժեքին։ Ապա խոսք արավ լուսանգարիչը, որ հայտնեց, թե ինքը գիտակցի, որ ցուցահանդեսին ներկայացված գործերը ամբողջական չեն, մանավանդ Բուրչամուդը ներկայացնելու տեսակետ է։ Աննա եւ ասավոր պատրաստ է առաջարկներու ընդառաջելու եւ աշխատանքը շարունակելու։ Հակառակ որ ցուցահանդեսին խորակիրը Բուրչամուդի հայերը եւ վայրերու իրավիճակներ, սակայն լուսանգարիչին ընդրած լուսանգարները կներկայացնեին միայն Բուրչամուդի խեղճությունը, որ ներգայի հակապատկերն է։ Հայկական ցեղասպանութենեն 95 տարի յետք ընդունելի չէ սպիրկայը ներկայացնել քաղաքական ու խեղճ վիճակի մեջ, երբ անդարիներ շարունակ իր մեծ նպաստը փերած է զինքյուրն գալած երկրի փարգավաճման գործին։ Արդարև պետք է ընդգծել, որ հակառակ որ այս ցուցահանդեսը ողջունելի նախաձեռնություն մներ, սակայն հոն ներկայացված լուսանգարները հարազատ պատկերները չէին մեր օրյա Բուրչամուդին, ուր կգանքնին բարձրահարկ շենքեր, շքեղ վաճառատուներ եւ երդասարտներով լի թաղերում մեջ կյանքը կմնա միշտ աշխուժ ու երուն։